Ես կուզենա իմանալ տարիջում երի դասար տատիկ պապիկ ներկան։ Չա էլ տատիկ պապիկ, իշխոր ես։ Ես, կարկիկ մատները։ Համաբենը։ Այո։ Ուրեմը մեզ համար է եդ երկը առամջան։ Քան քեզ է չէ բայց կուզեմ ասեմ հերիք էլի չենք հասել ցավը ժողովուրդ նայեք ինքը չի թողնի երկեմ թե չէ ես էլի կշարունակեի շնորհակալություն Գագիկ Մկոյանին եկեք մեկ անգամ եւս բարձր ծափարենք մեզ գերեցիկ բայր բարգեւելու համար